Գների իջեցում սառնարանների եւ սարսարանների համար սկսած 79,000 դրամից։ Վենուս։ Գիտաբանեսյան 3-րդ մարտերի արդյունքում վիրավորում ստացածին ծառայողներին այցելել է կարծոք եւ ինչ տեղեկություններ ունեք նրանց առողջական վիճակի մասին, ինչ կարող եք ասել։ Ուրեմն ես իհարկե անընդհատ կապի մեջ ենք պաշտպանության նախարարության մեր գործընկերների հետ եւ նրանք գտնվում են այս պահին ուրեմն հոսպիտալում առողջական վիճակի հետ կապված անընդհատ տեղեկատվության փոխանակում է լինում մեր մասնագետները քաղաքացիական ուրեմն իրենց գործընկերների հետ եւս բժշկական առումով անընդհատ կապի մեջ են եւ ապահովում է ուրեմն մաքսիմալ ինչ որ անհրաժեշտ է ինչ վիճակում են գտնվում վիրավորները ինչ հատկապես ծայրահեղ ծանր վիճակում գտնվող զինվորը մնացած մեկի վիճակը ծայրահեղ ծանր եւ ինչ հնարավորացք է ստացել մնում է ծայրահեղ ծանր եւ այն հաղորդագրությունը ինչ որ տարածվել է դրա շրջանակում այս դերբաչի մասով ունենք նորցամ կրկնում պաշտպանության նախարարության խնդրում եմ հետևել հաղորդագրություններին չեմ վնասված դա հետևում եք դեզանց եք ուզում տեղեկանալ առաջնային տեղյակ չէ ես այն ինչ որ համարեցի հարկ պատասխան Ավանեսյան կներեք մեկ հարց եմ ես տամ սոցիալ նախարարությունը չզեկուցվող նախագիծ էր ներկայացրել այսօր կառավարության նիստին, որով նախատեսվում էր արտակին կմախ գնել վիրավոր զինծառայողների համար։ Նախագծից տեղեկանում ենք, որ առողջապահության նախարարությունը բացասական եզրակացություն է տվել այդ նախագծին։ Կարող եք ասել ինչու եք դեմ, որ այդ գնումը կատարվի։ Ոչ թե բացասական եզրակացություն ենք տվել, այլ որոշակի դիտարկումներ ունենք, որոնք որ կոմիտեի նիստի ժամանակ ուրեմն քննարկվեցին, փառատվեցին եւ որոշումը ընդունվեցին։ Անարդյունավետ գնում էր։ Նորից եմ կրկնում, հիմնավորումների վեճ որոշակի տեղեկատվական ուրեմն մեզ համար բան կար, անհրաժեշտ ինչն էի համարում ֆնտահարույց։ Այո, եթե թույլ տաք։ Ուրեմն էկզոսկելետոնների մասին է խոսքը գնում եւ սոցիալ նախարարությունը մեր ուրեմն արդեն իսկ վարվող քաղաքականության շրջանակներում ամեն ինչ անում ենք, որպեսզի ապահովենք անհատական մոտեցում ամեն վիրավոր ուրեմն զինծառայողի ամբողջական վերականգնման համար։ Եվ սոցիալ նախարարության կողմից այս առաջարկը դեռ պիլոտային է, գնվելու է մեկ էկզոսկելետոն, որը տեղադրվելու է նրանց կողմից կորոշվի, թե որ վերականգնողական կենտրոնում եւ կծառայի ուրեմն ոչ թե մեկ անձի վերականգնողական բուժում իրականացնելու, այլ բոլորի, ով որ կցանկանա։ Մեր հենց մտավախությունը եւ հարցը դրանումն էր, որ այն չլինի այս պահին անհատական, որովհետեւ մեկն է եւ պետք է մեր կարծիքով ծառայի հնարավորինս մաքսիմալ շահառների խմբին, որից կրկնամ հարցերի պատասխանները քննարկվեցին եւ որոշումը ընդունվել է։ Հաջորդիվ կտեսնենք ծրագիրը ինչպես կզարգանա։